ես վերադառնամ նախորդ թեմային։ Մի ճշտող հարց, դուք նշեցիք, որ Ադրբեջանը, եթե ես ճիշտ հասկացա, համաձայն չի, որ հիմք ընդունվի 1975 թվականի քարտեզը, այս դեպքում հարցը այսպիսին, իսկ իրենք ունեն ինչ-որ առաջարկ, եթե ոչ 75 թվի, ապա որ քարտեզներով, եւ մի ենթահարց, որ ավելի ճիշտ ոչ թե հարց է, այլ ուղղակի դիտարկում, եթե մի օր X տարի հետո հասնենք իրոք սահմանազատման, սահմանագծման այդ գործընթացին, կարևոր եմ համարում նաև հաշվի առնել, որ 80-ականների կեսերին Տավուշի մարզում կենտրոնական այն ժամանակվա իշխանությունների Մոսկվայի պետական հանձնաժողովի կողմից սահմանազատման այն ժամանակվա համեմատ գործընթաց է տեղի ունեցել։ Ես այդ մասին գրավոր հարցում եմ ուղարկել անցած տարի արտաքին գործերի նախարարություն, որից պատասխան ստացա, որ այդ մասին մենք տեղյակ չենք, որ նման բան եղել է, իրականում եղել է, ես ուղղակի հետագա աշխատանքների համար կոչ կանեմ այդ հանել արխիվները, եւ այնտեղ շատ կարեւոր փոփոխություններ են արվել։ Եվ հարցս այն է, որ երբ որ մենք չգիտեմ ինչու սկսեցինք այս թեման ակտիվորեն քննարկել, այսպես կոչված անկլավների թեման, ես բոլորին կոչ եմ անում այս թեման շոշափելիս, խոսելիս, ամեն նախադասություն, ամեն ստորակետ ասելիս հաշվի առնել, որ այդ տարածքում ապրում են մարդիկ, որոնք այս կամ այն խոսքը, այս կամ այն սխալ մեկնաբանումը կարող է իրենց համար ճակատագրական որոշումների նյութ դառնալ։ Ես այս մասին ասեմ, խնդրում եմ ուղղակի այն հարցին, որը հնարավոր է պատասխանել, եւ իմ կարծիքով, անկախ նրանից ինչ հիմք կընդունի, ինչ քարտեզ, վերջի վերջո մենք պետք է հաշվի առնենք, եթե խելամտության կանխավարկածով ենք առաջնորդվում, որ խորհրդային վարչական քարտեզը քարտեզ, որը կարելի է հիմք ընդունել, բայց պետք է հաշվի առնել, որ արդեն անկախ պետությունների դեպքում դա չի կարող հենց այնպես գծվածը, որ իրականություն բերենք, դա լինի, եւ ի վերջո աշխարհնել այդ անկլավային գոյությունները, որպես այդպեսին չի էլ ընդունում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ազարյան, նայեք, որպեսի ավելի հստակ եւ հստակ լինի եւ տարաժանթերցումների կամ այլ մեկնաբանություն տեղի չկա, ես այսօր շատ ասվեց Ադրբեջանի դիրքորոշման մասին 1975 թվի քարտեզի նկատմամբ, ես փորձեմ այնուամենայնիվ ամփոփեմ, իմի բերեմ այդ ասվածը։ Ադրբեջանը մինչև այժմ մեծ վերապահումով է մոտեցել կամ դժկամություն է ցուցաբերել այս քարտեզը որպես սահմանազատման հիմք ընդունելուն, եւ այո, վերապահումներ է հայտնել, որոնց բավանդակությանը դեռ մենք ծանոթ չենք։ Մյուս կողմից Ադրբեջանը ասում է, որ պետք է լինեն այլ փաստաթղթեր, որոնց մենք կրկին ծանոթ չենք, սա ձեր հարցինի պատասխան, ինչ է Ադրբեջան այլ ընտրանք առաջարկում, հա։ Մյուս կողմից մենք ունենք Ադրբեջանի նախագահի խոսքը այն մասին, որ ինքը դեմ չի 75 թվականը որպես հիմք վերցնելու քարտեզը։ Մյուս կողմից կրկին մենք խոսում ենք միայն սահմանազատման գործընթացի համար հիմքը ֆիքսելու, հա, ոչ թե վերջնարդյունքը, հիմքը ֆիքսելու, որովհետև զանազան պատճառներով վերցնենք երկու ավելի իդեալական, ավելի լավատեսական միջավայր, հա, երկու բարեկամ ժողովուրդների երկրների միջև որոշվում է սահմանազատում անել, հիմքն էլ են ֆիքսում, հա, բայց ոչ վերջնանպատակը, խնդիրներ չունեն մեծ իրար հետ եւ այլը, եւ ահա այդ սահմանազատման գործընթացի ընթացքում կարող են լինել քաղաքական պատճառներով, տնտեսական պատճառներով, աշխարհագրական հազար ու մի պատճառով որոշակի փող համաձայնեցված եւ փող ընդունելի շտկումներ սահմանազատ, դրա համար էլ սահմանը կա, այդ սահմանազատման աշխատանքը կա եւ սահմանագծման, հա, դեմ լիմիտացիա եւ դեմարկացիա։ Մենք ասում ենք, որ 75 թվական քարտեզը պետք է որպես ամենաամուր իրավական հիմքեր ունեցող բոլոր հնարավոր փաստաթղթերից պետք է լինի այս սահմանազատման գործընթացի հիմքում, կրկին հիմքում, ոչ, այսինքն չեն կանխորոշում ավարտը։ Ինչ վերաբերում է ձեր նշած եւ այլ հնարավոր եղած
Mici համայնքային, չգիտեմ, տարբեր մակարդակների եղել են սովետական միության օրոք, չգիտեմ, հողերի փոխանակման եւ այլն, այսպիսի պրակտիկա եղել է, չգիտեմ, կոլխոզների որոշումներով եւ այլն զանազան պատճառաբանություն, կրկին մենք կարող ենք հիմք վերցնել այն փաստաթղթերը համազատման համար, որոնք ունեն իրավական հիմք. Հիմա համազատ իմ պատկերացմամբ, չնայած ես սրա մասնագետը չեմ եւ այստեղ վերջնական ASEAN-ի ճշմարտությունը չեմ կարող ասել, բայց իմ պատկերացմամբ բոլոր եւ անդամ չեմ համազատման հանձնաժողովի, հա, բայց իմ պատկերացմամբ կարող են հիմք ծառայել միայն այն փաստաթղթերը, որոնք ինչպես Քարտեզի դեպքում ասեցի, ընդունվել են իրավասում արմենի կողմից եւ եթե հարկ է վավերացվել են իրավասում արմենների կողմից, տվյալ դեպքում օրինակ ասենք երկու սոցիալիստական հանրապետությունների գերագույն խորհրդների կողմից եւ այլն, թե չէ այդպես որ նայենք կարող է շատ գտնենք երկու գյուղերի կամ երկու կոլխոզների որոշում, որ եւ չգիտեմ զանազան տարածքների փոխանակության եւ այլն, բայց սա համազատման հանձնաժողովի աշխատանքն է, մեր խնդիրն է ապահովել ճիշտ իրավական հիմքը, նորից ու նորից մեր պատկերացում դա 75 թվականի քարտեզն է։ Անկլավների մասով, ուրեմն էլի այսօր առիթ ունեցանք այս մասին խոսելու, քաղաքական մակարդակում մենք գիտենք, որ եղել են տարածքներ, որոնք անվանվում են անկլավներ, բայց էլի համազատման հանձնաժողովի համազատման գործընթացում եւ այդ հանձնաժողովների աշխատանքների ընթացքում պետք է բերվեն բոլոր իրավական հիմքերը, մի հատ հասկանանք, որ անկլավը ինչ որոշումով ստեղծվել, ստեղծվելա չի ստեղծվել, թե ինչ որ ավանդույթի ուժով Իրան անկլավա դարձել, պետք է ամբողջը նայենք եւ արդեն գույքագրումից հետո կարելի է քննարկել, տարբեր լուծումներ կան, էլի չեմ ուզում ժամանակից առաջ ընկնել,